պարոն Համբարյան, շնորհակալ ենք մեր հարցերին պատրաստակամություն հայտնելու պատասխանելու համար։ Պարոն Համբարյան, հարցս վերաբերվում է մեր գործընկեր, News Media Electronic-ային օրաթերթի հիմնադիր ղեկավար, հետաքննող լրագրող, հանրության լայն շերտերին հայտնի հետաքննող լրագրող Գանե Զարգարյանի հետ տեղի ունեցած իրողություններին, մասնավորապես պարոն Համբարյան շաբաթներ առաջ Facebook-յան հարթակում մեր գործընկեր լրագրող Գանե Զարգարյանի լուսանկարներ տարածվել, ապօրինաբար Գյումրիին հարող եւ Վանաձորյան IP հասցեներից օգտագործվել էր, ինչպես նշեցի, մեր գործընկերոջ լուսանկարը, ապօրինաբար տեղադրվել էր մեր գործընկերոջ հեռախոսահամարը, որն ուղեկցվել էր սեռաշեղվածներին բնորոշ հայտարարություններով, այն է տվյալ կեղծ օգտատերը փորձել էր անձնական տվյալներ դուրս բերել եւ նման անառակաբարո հայտարարություններով վերնշյալ էջից թիրախավորել մեր գործընկերոջը, բոլորին հայտնի լրագրող Գանե Զարգարյանին։ Նախ կցանկանամ այս իրողության հետ կապված ձեր գնահատականը, հաջորդիվ կտամ հաջորդ հարցը։ Թե ինձ թվում է, Գայանեն պետք է պատրաստ լիներ այսպիսի խուլիգանական արարքների, քանի որ Գայանեն արտարության մարդիկ է եւ ես շատ շնորհակալ եմ եւ երբեք չեմ մոռանա եւ չեմ մոռանալու այն, թե ինչ արեց Գայանեն կոնկրետ ինձ համար որպես անձի ու ու միջեր ճանաչում, եւ երբ որ ես իմ գործընկերոջ հետ պայքարում եմ Շիրակի պետհամասարանում գոյություն ունեցող բարքերի դեմ, նույնիսկ նախորդ կառավարության ժամանակ է դա եղել, Գայանե Զարգարյանը առանց ինձ ճանաչելու ամեն ձևաչափով իմ կողքին եղել է, ամեն ձևաչափով, եւ նույն Գայանեն ընդամենը 1.5-2 տարի առաջ նույն այս իշխանությունների կողմից եւ այս իշխանության կողմից հովանավորվող ֆեյքապ ու ձարանինի խուլիգանի ձեռամբ ևս կրկին ենթարկվել էր հարձակման։ Ես նաև հիշեցնեմ, որ այդ ժամանակ նաև ես էի ենթարկվել հարձակման, այլանդակ վիրավորանքներ, զրպարտություններ, կեղծիքների մասին հրապարակվեցին որոշ կեղծեջերում, եւ Գայանեն այդ ժամանակ էլ բավական մեծ խնդիրներ ունեցավ, բայց ի պատիվ Գայանեն ինքը կարողացավ ճշտել, թե ով է այդ ամենի հեղինակը։ Հիմա արդեն ինձ համար զարմանալի չէ, որովհետև ով պայքարում է արտարության համար, դառնում է այս կամ այն խմբավորման կողմից, ուրեմն թշնամի է նրան հրճագում, թիրախավորում են եւ փորձում են զրբարդել կեղծիքների միջոցով վարկապեկել մարդուն, այնպես որ ես համոզված եմ, որ Գայանեն այս էտապն էլ կանցնի եւ ամեն ինչ շատ լավ կլինի եւ Գայանեն կհաղթի կրկին։ Շատ լավ։ Պարոն Համբարյան, այդ արշավից հետո ինչը որ վերնկարագրեցի, մեկ այլ ֆեյքային խմբավորում կոնկրետ կիբերհանցագործներ կրկին վերցրել էին մեր գործընկերոջ լուսանկարը, տարածել համացանցում, փորձելով նույնիսկ հայտարարելով, որ քանի որ Գանե Զարգարյանը որպես լրագրող որոշել է լուսաբանել հանրային ձայն կուսակցության վերջին վիճահարույց համագումարը, ուստի նա պետք է հետապնդման ենթարկվի տեղեկատվական դաշտում, ինչին էլ հաջորդել է տեղեկատվական տերորը, որին ըստ էության մասնակից են դարձել Արտակ Գալստյանը եւ Գալստյանից անջատված ինչ որ խմբակներ, որոնց կոկորդին ըստ էության կանգնած է մեր գործընկեր Գայանե Զարգարյանը։ Թե կանխավ նշեմ, որ ես ինքս բոլորի քաղաքական տեսակետները հարգում եմ, նույնիսկ չընդունելով նրանց կողմից, ուրեմն ես ասած, որտե գրված քաղաքականությունը կամ նրանց կողմից, ուրեմն գովազդվող քաղաքական ուժերը, բայց այստեղ խնդիրը հետևյալն է, որքան էլ որևիցե մեկը չընդունի Գայանե Զարգարյանի քաղաքական տեսակետները կամ այս պարագայում նաև նրա լրագրողական գործունեությունը, որովհետև ինքը ընդամենը լուսաբանել է, որևիցե մեկը իրավունք չունի, որևէ մեկը իրավունք չունի նրան դրա համար հետապնդել, առավել ևս չհասկանալու, որ նախ Գայանե Զարգարյանը ամենաառաջինը կին է, երկրորդը մայր է, եւ պետք է նաեւ հասկանալ, որ այդ նույն կինը
Եվ մայրը իր իրավունքները պաշտպանելու համար կարող է շատ կոնկրետ քայլերի անցնել։ Եվ այն ինչ տեղի է ունենում հիմա Գայանե Զարգարյանի շուրջ, դա ցույց է տալիս նաև մեր հասարակության որոշ մասի այլասերված և այլանդակ փչացվածության մակարդակը։ Եվ որ մարդիկ կոնկրետ փաստերով, հիմքերով չպայքարելով դիմացինի հետ, չնայած այդ պայքարելու որևիցե բան չկար, այդ ընդամենը լուսաբանվել է X կուսակցության գործնեությունը կամ նրա շուրջ տեղի ունեցող գործընթացները. Եվ այդ լուսաբանման արդյունքում հայ կնոջը, հայ մորը ենթարկել STB հարցագումների և փորձել վարկաբեկել և նսեմ ասել, սա անընդունելի ուրեմն գործելաոճ է, բայց խնդիրը հետևյալն է. Այս ամենը նաև այդ թվում նաև Գայանե Զարգարյանի հետ տեղի ունեցողը ցույց է տալիս, որ մեր հասարակության մի զգալի հատված հիվանդ է, հիվանդ է այլասերվածությամբ, հիվանդ է անպատժելիությամբ։ Պարոն Համբարյան, նաև այս ամենի շրջանակում շրջանառվող վարկածների համաձայն այս հանցախմբին փորձում են օգնել նաև նախկին ուժային կառույցի մեկ ղեկավար և մեկ օլիգարխ, որոնց գործնեությունը առողջ քննադատության բնականաբար շրջանակներում անդրադարձել է մեր գործընկերը, սակայն ամբողջ խնդիրը նրանում է, որ ինչ-ինչ ձեռքերով փաստորեն մեծացնելով Արտակ Գալստյան Գայանե Զարգարյան, այսպես ասած, կոնֆլիկտը Արտակ Գալստյանին պատկանող մի TikTok-յան նախագծի էջից նախորդին հնչել են սպառնալիքներ, լուսանկարն է կրկին տեղադրվել, որտեղ նշվել է, որ պետք է մեր գործընկերոջը կառապնարան տանեն, սպանեն, որ մեր գործընկերը միջազգային նշանակության ագենտ է, այսինքն այդ գրողը շարունակաբար գնում է։ Ամեն դեպքում այդ միջազգային մասշտաբների ագենտին կարելի է վերաբերել որպես գովաստ, որովհետև Հայաստանում ընդամենը միջազգային մասշտաբների մանրմունը շպիոնիկներ կան, որոնք բոլոր տեսակետներով փորձում են իրենց տերերի ցանկությունները իրականացնել, բայց եթե անցնենք լուրջ կողմին, այ արդեն սպառնալիքները եւ սպանության այդ կոչերը ուղղակիորեն պետք է դառնան մեր իրավապահ համակարգի ուսումնասիրման գլխավոր առարկան։ Ինչ վերաբերվում է ուժային կառույցների նախկին ղեկավարներ կամ օլիգարխների, պետք է նշեմ, որ Գայանե Զարգարյանը միշտ եղել է ուժային կառույցների թիվ մեկ խնդիրներից մեկը, որովհետև անողոք պայքարել է արտարության համար, որը իհարկե դուրս չէր գալիս և նախկին ուժային կառույցների ներկայացուցիչներին, այլ չասեմ ներկայիս ուժային կառույցների ղեկավարներին ևս դուր պետք է չկար։ Ամեն դեպքում կրկնում եմ, անընդունելի է այն, ինչ տեղի է ունենում Գայանե Զարգարյանի շուրջ, և այս ամենը հովանավորող և թողտվության տված պաշտոնյաները պետք է հասկանան, որ վաղը մյուսօր նրանք և իրենց ընտանիքի անդամները կարող են նույն իրավիճակում հայտնվեն, ինչ Գայանե Զարգարյանը, և չի կարելի կարմիր գծերը անցնել։ Եվ ես կոչ եմ անում մեր ուժային կառույցներին շատ արագ վերջ տալ այն լկտիությանը, որը տեղի է ունենում Գայանե Զարգարյանի շուրջ, և վերջ տալ այն բեսպրեդելին, որը ուժային կառույցների թողտվության և անգործության արդյունքում հիմա ուրեմն ծավալվում է Գայանե Զարգարյանի շուրջ։ Եվ թերևս վերջին հարցը, պարոն Համբարյան, չչարաշահելով ձեր համբերությունը, նշեմ, որ մինչ Գայանե Զարգարյանի կողմից Արտակ Գալստյանի հասցեին հնչած կոշտ հայտարարությունը, դրան նախորդել էր Արտակ Գալստյանին մտերիմ շրջապատից Գուրգեն Սարատիկյան անունով ոմնանձի հայհոյանքներ, մասնավորապես վերջինս հայհոյել էր մեր գործընկերոջ երկնաբնակ լուսահոգի ծնողներին, ասելով, որ կդիպչի նրա սրբություններին, որից հետո արդեն Գայանե Զարգարյանը հանդես է եկել կոշտ հայտարարությամբ։ Սա արդյոք չի խոսում այն մասին, որ այս հանցախումբը որևէ սրբություն, որևէ կարմիր գիծ չունի։ Թե արդեն այն հանգամանքը, որ տղամարդը հայոյում է կնոջը, դա արդեն անընդունելի է, հասկանում եք, դա արդեն անընդունելի է։ Ամեն դեպքում
այդ տղամարդը, եթե նույնիսկ Հայանե Զարգարյանը ինչ որ բաներ էլ ասել, ինչ որ մեկին, պետք է հասկանա, որ նա կին է, դա մեկ, երկրորդը, Հայաստանում շատ վաղուց այդ սրբությունները դրված են ուրեմն դուքյաններում և թոզի մեջ են, Հայաստանում շատ վաղուց սրբություն չկա, և էլի եմ կրկնում, այսպես պրեդելին պետք է վերջ տա Հայաստանի իրավապահ համակարգը, եթե ոչ ուրեմն սա կարող է դոմինոյի էֆեկտ ունենալ բոլորի համար. Շատ լավ. Եվ այստեղ ես գիտեք կոնկրետ մանրամասներին այդքան ծանոթ չեմ, ես ոչ ճանաչում եմ Արդակ Գալստյան, ոչ այն մարդու անունը, որ դուք տվեցիք, բայց ես ծանոթ եմ իմ լավ ընկերոջը Կայանե Զարգարյանի, և ես լավ գիտեմ Կայանե Զարգարյանի նվիրվածությունը իր ընկերներին, և ինձ համար ուղղակի անընդունելի է այն, որ հայ կնոջը, հայ մորը կարող են այսպես թիրախավորել ու փորձել նույնիսկ արդեն ֆիզիկական ոչնչացման ուրեմն սպառնալիքներով հանդես գալ նրա դիմաց։ Պարոն Համբարյան, ինչի մասին է խոսում այն, որ և ներքին և արտաքին տարբեր մարտահրավերների առաջ ենք այսօր կանգնած, պարբերաբար թիրախավորվում է մեր գործընկերը և նրա գործունեությունը։ Ենթադրաբար, որովհետև չի ծախվում, մեկ, ենթադրաբար, որովհետև պատվերներ չի կատարում, երկուս, ենթադրաբար տերեր չունի երեք, դրա համար ենթարկվում է հարցակման։ Գիտեք, Կայանե Զարգարյանի շուրջ տեղի ունեցող ամեն ինչը, այս այլանդակությունները, ինձ համար սպասելի էր, որովհետև ես ինքսել եմ մեջ տնտմես ենթարկվում խուլիգանական խմբերի հարցակումներին։ Երկու տարի առաջ ես և Կայանե Զարգարյանը նույն այլանդակ մի հատ անձնավորություն կար, Արման Թումասյան, նրա կողմից ղեկավարվող ֆեյքա Բուձարանի, ուրեմն կողմից վերածվող կայքերի կողմից ենթարկվել էինք հարցակման։ Ինչպես որ էլի եմ կրկնում, ամեն ինչ ունի չափ, և այդ մարդիկ պետք է հասկանան, որ մենք ամեն ինչ շատ լավ հիշում ենք, և ամեն ինչի պատասխանը տալու ժամանակը դեռ գալու է։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Համբարյան, շնորհակալ եմ մեր հարցերին պատասխանելու համար և մեր գործընկերոջ գործունեությանը հավուր պատշաճի գնահատական տալու համար, շնորհակալ եմ։ Խնդրեմ։